Հնդիկ առաքիչից մինչև ռուս ծրագրավորող նաև մեր զբաղվածները միասին Հայաստանում մարտի դրությամբ գրանցված աշխատում է 706294 մարդ։ Ռեկորդային ցուցանիշը Պեկինն է, առիթը աշխատավորների տոնը։ Թվաբանության հիմքում մեր երկրում գումար վաստակողների վճարած հարկերն են։ Այս բազայում հետաքրքիր շատ այլ տվյալներ կան։ Ամենաշատ աշխատողը Հայաստանում 6635 մարդ ունի էլեկտրական ցանցերը։ Երկրի երկրորդ խոշոր գործատուն Գազպրոմ Արմենիան է։ Երրորդը Սիթի ընկերությունը, որի աշխատատեղերի թվականակը գերազանցել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ապահոված զբաղվածությանը։ Հնգյակը եզրափակում է Soft Construct-ը։ Բիզնեսն ու պետական համակարգի գործատունները միասին մարտին ունեցել են 213 միլիարդ դրամի հարկման բազա։ Հունվար մարտին հաշվարկվել է միջինը 44 միլիարդ դրամ եկամտային հարկուսոց վճար։ Օպերատիվ վիճակագրության տպավորիչ ցուցանիշներն է առանձնացնում Արսեն Արզումանյանը։ Հաշվապահական հաշվետվություններից իրենք գիտեն նաև, թե Հայաստանյան որ ընկերությունում է ամենաբարձր աշխատավարձը և որքան։ Անուն չափ հրապարակել, սակայն չեն կարող։ Ամենաբարձր եկամուտները ապահովել են հիմնականում ֆինանսական և ՏՏ ոլորտներում։ Բարձրը որքանի՞, 100,000-ի կարգի, միլիոնի կարգի։ Ընդհանուր ոլորտը նշեմ, հա, ֆինանսական ոլորտում մեկ աշխատատեղին բաժին ընկնող միջին եկամուտը այս տարվա մարտ ամսին կազմել է շուրջ 1.5 միլիոն դրամ, իսկ ՏՏ ոլորտում շուրջ 1.2 միլիոն դրամ։ Հայաստանյան չափանիշների համեմատ բավական բարձր են վաստակում այստեղ աշխատող օտարերկրացիները։ Վերջին մեկ տարում, հատկապես ռուս-ուկրաինական հակամարտության ֆոնին, ՊԵԿ-ի համակարգերում արտասահմանցիների թիվը կտրուկ ավելացել է։ Մարտի դրությամբ 25,000 օտարերկրացու հաշվով 27.5 միլիարդի հարկման բազա է ֆիքսված։ Աճի գերակշիռ մասը բաժին է ընկնում Ռուսաստանի քաղաքացիներին, որոնց մասով թվականակի աճը կազմել է շուրջ 10,000։ Նախորդ տարվա մարտին եղել է 4,900, այս տարի մարտին 14,900։ Եվ այս մասով հարկման բազայի աճը կազմել է շուրջ 16.7 միլիարդ դրամ, կամ աճել է շուրջ 500%-ով։ Տեղացիների, թե ոչ ռեզիդենտների աշխատավարձից Հայաստանում գանձվում է 20% եկամտային հարկ։ Հարկային այդ բեռով մեր աշխատաշուկան միջին հորիզոնականներում է աշխարում։ Այս առումով մեր դիրքերը, կարելի ասել, միջին սանդղակում է գտնվում, որովհետև մեզ համադրելի երկրներում, օրինակ Վրաստանում նույնպես 20% է եկամտային հարկը, էլի, եթե նայում ենք օրինակ Ռուսաստան, Հունգարիա մեզնից մի փոքր ավելի ներքև են, Ռուսաստան 13% է, Հունգարիա 9% է եկամտային հարկը, բայց կան օրինակ այլ զարգացած երկրներ, որտեղ իրենց եկամտային հարկի բավականին մեծ չափով պետական բյուջե է վճար գնում, օրինակ Ճապոնիայում դա 50% է, Դանիայում, Շվեդիայում 50-55% շրջանակում է տատանվում։ Աշխատավարձի գրավչությունը բարձրացնող տարբեր առաջարկներ են քննարկում իրենց գրասենյակում։ Օրենսդրական փոփոխություններ ներկայացնում ՓՄՁ խորհրդին, պատմում է Հովսեփ Պատվականյանը։ Վերջին նախաձեռնությունը եղել է առնվազն 2.5 տարի արձակուրդ չգնացած աշխատողին առանց իր դիմումի կամ գործատուի քմահաճույքի հանգստի ուղարկելու փաթեթը։ Գործատուն պարտավոր է տրամադրել արձակուրդ, նույնիսկ եթե դիմումը աշխատողի կողմից չի ներկայացվում, որովհետև մինչ այդ ասում է, որ դիմումի համաձայն յուրաքանչյուր աշխատող իրավունք ունի արձակուրդի գնալու։ Աշխատողի համար այս հարցն է լուծվում, իսկ գործատուի համար լուծվում է մաքսիմալ որոշակյություն ունենալու հարց։ Աշխատողի հանգստից մինչև նորավարտների պրակտիկայի խրախուսման հարցերը մի քանի օրից վերջնական կլուծվեն աշխատանքային օրենսգրքի հերթական բարեփոխմամբ։ Այն լրացվում է գործի ընթացքում առաջացող խնդիրներին ու շուկայի պահանջներին զուգահեռ, ասում է աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարը։ Մայիսի 2-ին երկրորդ ընթերցումով քննարկվել է աշխատանքային օրենսգրքի մեծ փաթեթի փոփոխությունը, որը գրեթե 120 հոդված 45% վերանայվում է, փոփոխվում է, կատարվում է։ Առաջիկայում նաև հեռավար աշխատանքի փաթեթը կընդունվի, կներդնեն աշխատանքային վեճերն առանց դատարանի հարթելու մեխանիզմ։ Կադրերի վերապատրաստումներ են իրականացնում։ Ըստ Ռուբեն Սարգսյանի, պետությունն ինչ կարող է անում է, մարդկանց հորդորում է այնպիսի մասնագետ դառնալ, որ կարողանան իրենց պատկերացրածի չափ բարձր վարձատրությամբ աշխատանք գտնել։ Գործ կա։ Հիմնականում բիզնեսի պահանջները մեկն է՝ որակել աշխատող ու մարդ, որը ցանկանում է աշխատել։ Հիմնական միակ պահանջը՝ որակել աշխատողի պակաս։ Չունենք։ Սոցապում ակնկալում են, որ զբաղվածության ռեկորդները նաև գործազերկությունը կկրճատեն, այն այժմ 13% է։ Աշխատատեղերի քանակի ավելացումը հարկային է կապում է ստվերի կրճատման ու տնտեսության աճի հետ։ Հերմինե Բաղդասարյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։